հասկանում ես, որ չես կարա ինձ սիրես։ Ինձ որ վախենում եմ, որ քեզ ցավացնեն, այդ արդեն սերա։ Իսկ քո մոտ ինչ կա։ Ամուսնացել ես։ Իսկ Գորը։ Գորի կյանքում նորություն կա։ Ամուսնացել է։ Ես մեսիջներով ես խոսում։ Չէ, ուզում եմ պրոստե հիշեցնել, թե ինչ է կարա լինի։ Դե արի մենք էլ քեզ մեր պատասխանը չտանք, որովհետև մենք չենք սիրում հիշեցնել, մենք անում ենք։ Հոնման մարդկանց հետ, քո որակի մարդկանց հետ։ Ես ամեն օր առնչվում եմ ու անգեր գիտեմ քո քայլերը։ Հետո Ջորջը տենց բան պիտի չաներ։ Ես արծը պիտի շուտ լուծվի, թե չէ ամեղ մարդկանց արդեն թափվելու։